հանգամանքն է ասվում խոսքով, կբորոշես քոյիս խելքով, երկու դուրկա և ընտրություն, խորիր արահետեգություն, խելքի չապը գործի դուդիր, բորոշումըդ իրագործիր, որ մեղավոր մարդ չպնդրես, երկի ճամպան դու պիտընտրես. Երկու տեր կա այս աշխարում, երկու տեսակ ծառայողներ, երկու ճամփա և լայն և նեղ, ընտրիր գնա, կհասնես տեղ. Իմաստություն թե ունենաս, Տեր Հիսուսին տեր կունենաս, թե որ չարին ծառա դառնաս, Սատանայի հետ կմնաս. Ճշմարիտին թե շատ սիրես, նրա խոսքի մեջ դու կապրես, թե որ ստի հորը պաշտես, նրա կամքը կկատարես. Չարությանը թե դեմ կանգնես, բարությամբ կհաղթանակես. Դու պարտություն չես ունենա, հաղթանակդ շահ ունենա. Ով որ ընտրի մութ խավարը, նա էլ կդառնա ավարը. Գերությունն է կամովի մահ, կրակ է այն սարսափ ու ահ. Երբ կա լույսը, լույսին գնա, խավարից դու հեռու մնա. Ականջ ունես դու լսելու, ժամն է եկել ընդունելու. Ուրախությամբ դու ծառայիր ամենակար Տեր Աստծուն, թե չէ լացով կծառայես քեզ թալանող չար թշնամուն. Ցավ մի ընտրիր, որ ցավ ապրես, լավ է ողջամիտ դու լինես, թե չէ այնքան կտարապես, վերջում ինքդ քեզ կանիծես. Ձախ ճանապարհ ահեղ դժոխք, գրկապատ է ընդունում քեզ, ատ ճամփով են գնում տրախտ, խոնարհները ստուրբերը հեզ. Պատերազմի դաշտ է կյանքը, իմաստունը կպայքարի, որ հաղթությամբ նշանավոր իր փրկության թագը շահի. Հարատևության երկու տեղ, մեկը դժոխք, մեկը Եդեմ, ինքդ ընտրիր գնա հետը, այնտեղ է հենց վերջակետը. Որոշումը դու արեցիր, գնա ճամփան քո ընտրության, բոլորն էլ տեղ կհասնեն, վերջում կասեն այո, ամեն։